Եթերում ազատ լուրերի գլխավոր թողարկումն է, ստուդիայում ձեզ համար աշխատում են Արա Աբրահամյանը եւ Մարի Մինասյանը, բարի երեկո, օրվա իրադարձությունները նախամարոտ։ Այսօր Եվլախում տեղի ունեցել Արցախի եւ Բաքվի ներկայացուցիչների հանդիպում, Ադրբեջանի նախագահի աշխատակազմը տեղեկությունները հայտնել բանակցությունից։ Ստեփանակերտի հարակից տարածքներից ադրբեջանական զինուժը խախտելով հրադադարի մասին պայմանավորվածությունը պարբերաբար կրակել է հրաձգային տարբեր զինատեսակներից, հայտնել է Արցախի տեղեկատվական շտաբը։ Համացանցում կեղծ լուրեր են տարածվում, թե Հայաստանի Հանրապետությունը հրաժարվում է ընդունել արցախահայերին։ Վարչապետի աշխատակազմից հայտնում են, որ Հայաստանի կառավարությունը պատրաստ է ցանկացողներին տեղափոխել Հայաստան։ Արցախում ստեղծված իրավիճակին եւ Լախում տեղի ունեցած հանդիպմանը արցախահայերին Հայաստանում չընդունելու ստահոտ տեղեկություններին է անդրադարձել վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Միջազգային հանդրությունը շարունակում է անդրադառնալ Արցախում տեղի ունեցող աղետալի իրադարձություններին։ Գրեթե բոլոր երկրները կոչ են անում դադարեցնել կրակը եւ խնդիրները լուծել խաղաղ բանակցությունների միջոցով։ Եվրախորհրդարանի արտաքին գործերի հանձնաժողովի նիստում քննարկվել են Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցող իրադարձությունները, մասնակիցները դատապարտել են Ադրբեջանի գործողությունները։ Նյու Յորքում ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 78-րդ նստաշրջանի շրջանակներում տեղի ունեցած համաժողովում Հայաստանի Հանրապետության ԱԳՆ-նախարարը ներկայացրել է սեպտեմբերի 19-ի առավոտյան Արցախում ժողովրդի դեմ Ադրբեջանի կողմից սանձազերծված հերթական լայնածավալ ագրեսիայի հետևանքով ստեղծված իրավիճակը։ Սեպտեմբերի 20-ին Հանրապետության հրապարակում հավաքի ընթացքում զանգվածային անկարգություններ կազմակերպելու եւ դրանց մասնակցելու, զանգվածային անկարգություններ կատարելու հրապարակային կոչեր հնչեցնելու համար 28 մասնակից է ձերբակալվել։ Ձերբակալվածներից 6-ը նախկինում եւս եղել են դատապարտված։ Առաջին անգամ կապանում տեղի ունեցել հայ-իրանական միջազգային գիտաժողով, ավելի քան 8 ժամ տևած պաշտոնական հանդիպումը նվիրված էր Սյունիքի պատմական ռազմական նշանակությանը եւ ներդրումային հեռանկարին։ Պես վարչապետ Փաշինյանի գլխավորությամբ տեղի ունեցել անվտանգության խորհրդի արտահերթ նիստ, որին բացի անվտանգության խորհրդի անդամներից մասնակցել են նաև Հանրապետության նախագահ Վագն Խաչատուրյանը, ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը եւ այլ պաշտոնատար անձինք։ Քննարկվել են Լեռնային Ղարաբաղի շուրջ ստեղծված իրադրությունը եւ դրա հաղթահարման ուղղված հետագա քայլերը։ Այսօր Եվլախում տեղի է ունեցել Արցախի ու Բաքվի ներկայացուցիչների հանդիպումը, Արցախի պատվիրակությունը վերադարձել է Ստեփանակերտ։ Արցախյան կողմից բանակցություններին մասնակցում էր Արցախի ազգային ժողովի Արցախի ժողովրդավարական կուսակցության խմբակցության պատգամավոր Դավիթ Մելքումյանը, որը նաև Ռուսաստանի հայերի միության Լեռնային Ղարաբաղի մասնաճյուղի տնօրենն է։ Տեղի ունեցած բանակցություններից ժամեր անց Ադրբեջանի նախագահի աշխատակազմը տարածել էր հայտարարություն, որում հանդիպումը գնահատել էր կառուցողական միջոցով, վայրը այսպես ասած դրական։ Ըստ հաղորդագրության հանդիպմանը քննարկումներ են ծավալվել Ադրբեջանի սահմանադրության եւ օրենքների հիման վրա Ղարաբաղի հայ բնակչության վերաինտեգրացիայի, ենթակառուցվածքների վերականգնման եւ դրանց աշխատանքի կազմակերպման հարցերի վերաբերյալ։ Պայմանավորվածություն է ձեռք բերվել կրկին հանդիպելու մասին եւ Լախում տեղի ունեցել հանդիպման վերաբերյալ հաղորդագրությունը տարածել նաեւ Արցախի տեղեկատվական շտաբը, որում ասվում է, որ գործնական մտնոլորտում անցած հանդիպման ընթացքում քննարկվել են երկուստեք կարեւորություն ունեցող հարցեր։ Կողմերը հատուկ ընդգծել են, որ առկա բոլոր հարցերը անհրաժեշտ է քննարկել խաղաղ մտնոլորտում հանդիպումները շարունակելու պատրաստակամությամբ։ Այն ընթացքում, երբ Եվլախում բանակցությունները էին ընթանում Ստեփանակերտի հարակից տարածքներից ադրբեջանական զինուժը խախտելով հրադադարի մասին պայմանավորվածությունը կրակում էր հրաձգային տարբեր զինատեսակներից։ Ինչպես հայտնում է Արցախի տեղեկատվական շտաբը, ադրբեջանական կողմը շարունակում է հրաձգային զինատեսակներ կիրառել Ստեփանակերտի մատույցներում, կոնկրետ քայլեր են ձեռնարկվում իրավիճակը հանգուցալուծելու նպատակով։ Շտաբը բնակչությանը հորդորում է չտրվել խուճապային տրամադրություններ տարածող գրառումներին եւ հետեւել միայն պաշտոնական լրահոսին։ Հայաստանի Հանրապետության Էկոնոմիկայի նախարարության մամուլի քարտուղար Նելի Դուլյանն էլ հերքում է, Ղուլյանն էլ հերքում է տարածվող լուրերը, թե գերատեսչությունը քննարկում է Ադրբեջանի հետ առևտուր սկսելու հարցը։ Ավելի վաղ լրատվամիջոցներում տեղեկություններ էին տարածվել, թե իբր Էկոնոմիկայի նախարարությունում այդ հարցը քննարկման եւ տարբեր տարբերակների մշակման փուլում է։ Համացանցում նաև կեղծ լուրեր են տարածվում, թե Հայաստանի Հանրապետությունը հրաժարվում է ընդունել արցախահայերին, մինչդեռ վարչապետի աշխատակազմից հայտնում են, որ Լեռնային Ղարաբաղում առկա հումանիտար խնդիրների, այդ թվում ցանկացողներին Հայաստան տեղափոխելու հարցի վերաբերյալ Հայաստանի կառավարության ներկայացուցիչները մշտական կապի մեջ են Լեռնային Ղարաբաղի գործընկերների հետ։ Տարածված հայտարարությունում ասվում է.
Ըստ իրադրության եւ կախված Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչների, Ադրբեջանի խաղապահների միջև ընթացող քննարկումների արդյունքներից Լեռնային Ղարաբաղի հետ համատեղ կկայացվեն անհրաժեշտ որոշումներ։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը Լեռնային Ղարաբաղի հայության տեղահանության խնդիր չի դրել եւ կարծում է, որ իրենց տներում անվտանգ եւ արժանապատիվ ապրելու Լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքները պետք է երաշխավորվեն, բայց մյուս կողմից Լեռնային Ղարաբաղի հայերի կամ նրանց մի մասի մնալն անհնար գնահատվելու դեպքում կկայացվի անհրաժեշտ որոշումներ։ Նման սցենարի սպասարկման համար անհրաժեշտ նախապատրաստական աշխատանքներ են արվում, մշակվել են տարբեր սցենարներ։ Վարչապետ Փաշինյանը եւս ուղիղ եթերում անդրադարձել է Արցախից Հայաստան գալ ցանկացողների մուտքը թույլ չտալու վերաբերյալ տեղեկություններին։ Գնացել է այսպիսի տեղեկատվություն, թե Հայաստանի Հանրապետությունը արգելել է կամ փակել է որպես Լեռնային Ղարաբաղից քաղաքացիները, որոնք ուզում են տեղափոխվել Հայաստան, որպեսզի դա տեղի չունենա։ Ես ուզում եմ շատ հստակ ասել, որ նախ մենք բոլորս գիտենք, որ Լաչինի միջանցքը արդեն դեկտեմբերի 10 ամիս փակ է։ Այդ ողջ ընթացքում եւ այս պահին էլ Լաչինի միջանցքը, Լաչինի միջանցքով միջանց տանող ճանապարհները հայաստանյան ոչ մի րոպե փակ չեն եղել եւ շարունակում են փակ չլինել։ Սա շատ կարեւոր արձանագրում է։ Բայց նաեւ մյուս կողմից, այսինքն այդպիսի թեմա չի եղել, ավելին ասեմ, դեռ այս շաբաթվա մեկնարկին ես հանձնարարական եմ տվել, որպեսզի աշխատանքային խումբ ձևավորվի Լեռնային Ղարաբաղից տեղահանված անձանց փախստականների հնարավոր խմբերին դիմավորելու, նրանց տեղավորելու, նրանց կեցության և կենցաղային պայմանները ապահովելու համար։ Այսինքն, մենք սրա մասին չենք հայտարարել և ընդ որում տարբեր սցենարներ ենք մենք քննարկել, թե ինչ կարող է լինել, որ խումբը կարող է գալ և այլն, և այսպես շարունակ, հյուրանոցների համարներ ենք ընդհուպ ամրագրել, ընդհուպ կեցավայրեր ենք նախապատրաստել, մի քանի տասնյակ հազար։ Սա արվել է ընդ որում, ես ուզում եմ ուշադրություն դարձնեք այս շաբաթվա սկզբին, որովհետև երբ որ պրոցեսը սկսվեց, հասկանալի էր, որ դա կարող է լինել սցենարներից մեկը։ Բայց մյուս կողմից, հարգելի հայրենակիցներ, ես այս թեմայով ուզում եմ ձեզ հետ շատ բաց, ուղիղ եւ անկեղծ խոսել։ Ես նախորդ շրջանի իմ ելույթներում անընդհատ Ադրբեջանին մեղադրել եմ այն բանում, որ նրանք Լեռնային Ղարաբաղը էթնիկ զտումների են փորձում ենթարկել։ Այսինքն երկար ժամանակ սա այս մեղադրանքով մենք հանդես գալիս Ադրբեջանի դեմ։ Եվ հիմա ես, երբ որ վերլուծում եմ իրավիճակը, հազար ներողություն եմ խնդրում, բայց այնպես տպավորություն եմ ստանում, որ ուժեր կան, ովքեր ուզում են Լեռնային Ղարաբաղը էթնիկ զտումների ենթարկելու Ադրբեջանի պլանը իրականացնել, այնպես որ Ադրբեջանը, այսպես ասած, մեղադրվելու որևէ առիթ չունենա։ Այսինքն ասի, որ հա տեսեք, Հայաստանը, Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրությունը, Լեռնային Ղարաբաղի հայությունը, իրենք որոշեցին, որ Լեռնային Ղարաբաղում ոչ մի հայ պետքա չմնա, և որոշեցին և դուրս եկան։ Սա շատ վտանգավոր խոսույթ է, բայց մյուս կողմից, իհարկե Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցների անվտանգ տեղում գտնվելը և ապրելը մեր պարտականությունների մեջ։ Ես նախորդ օրը Տիգրան Խաչատրյանին զեկուցեց, որ Հանրապետությունում մոտավորապես 40,000 ընտանիք տեղավորելու շուրջ նախապատրաստական աշխատանքներ են տարել։ Եվ մենք չենք ուզում սրա մասին ասել։ Ինչու չենք ուզում սրա մասին ասել։ Ուզում եմ շատ անկեղ և պարզ լինել, որովհետև մենք կարծում ենք, որ Լեռնային Ղարաբաղի հայերը պետք է ապրեն իրենց տներում, իրենց հայրենիքում, արժանապատիվ, անվտանգ պայմաններում։ Հիմա այսօր, այս պահին մեր գնահատականն այն է,
vor lernei Ղարաբաղի քաղաքացիական բնակչությանը ուղիղ սպառնալիք չկա. Վարչապետը նաև նշել է, թե շատ բաներ կան, որ հայկական կողմը չի ցանկացել բարձրաձայնել, խոսել այդ մասին, հասկանալով, որ իրավիճակը բարդ է, բայց 1, 2, 3, 4, 5, 10, ըստ էության, այս վերջին բռնկումը ինչու է տեղի ունեցել, եթե խաղաղապահները կարող էին հրադադարի շուրջ պայմանավորվել, ինչու հարցակումից առաջ չէին կարող պայմանավորվել, ի վերջո բոլորը ահազանգում էին դրա մասին, ու մենք էլ ասում էինք, որ Լեռնային Ղարաբաղը շրջափակված է Ադրբեջանի զինտեխնիկայով, սրանք հարցեր են, որոնք պետք է պատասխան ստանան, ասել է նա, խոսելով Ադրբեջանի իրականացրած հարցակման, դրա հետևանքով Արցախում ստեղծված իրավիճակի և Վլախում տեղի ունեցած հանդիպման մասին։ Այսօր և Վլախում տեղի ունեցել Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչների հանդիպումը Ադրբեջանի ներկայացուցիչների հետ և պայմանավորվածություն է ձեռք բերվել այդ հանդիպումները պարբերաբար իրականացնել։ Լեռնային Ղարաբաղի գործընկերները առայժմ հանդիպման մասին պաշտոնական տեղեկատվություն չեն տարածել, բայց Ադրբեջան առնվազն իր պաշտոնական հաղորդագրության մեջ փորձում է տպավորություն ստեղծել, որ դրական հունով են ընթանում գործընթացները։ Իհարկե, սա կարող է կապ ունենալ նաև ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի այսօր կայանալիք նիստի հետ, որտեղ քննարկվելու է Լեռնային Ղարաբաղի իրավիճակը, գիտեք, որ արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը գտնվում է Նյու Յորքում, նա մասնակցելու է նիստին և ներկայացնելու է մեր դիրքորոշումները, և կարծում եմ, որ այն մեծ, շատ մեծ միջազգային ուշադրությունը, որ այսօր կենտրոնացած է Լեռնային Ղարաբաղի վրա և Ադրբեջանի գործողությունները ռազմական դատապարտելու այդ միջազգային տրենդը նաև հնարավորություն է տալիս, որպեսզի մենք կարողանանք ապահովել Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցների խաղաղ, արժանապատիվ, անվտանգ կյանքը իրենց տներում։ Եվ ուզում եմ ձեզ պատմել իմ խոսակցությունը այս թեմայի հետ կապված Լեռնային Ղարաբաղի մեր գործընկերների հետ։ Էլ եմ ասում այն բանից հետո, երբ ես տվել եմ փոխվարչապետին համապատասխան հանձնարարական պատրաստել մեր հայրենակիցների հնարավոր դիմավորումը Հայաստանի Հանրապետությունում։ Ես ասել եմ, որ ես կարծում եմ, որ էվակուացիան այս իրավիճակի պլան Ան պետքա չլինի, և նույնիսկ պլան Բ-ն պետքա չլինի, բայց պետքա լինի անպայմանորեն պլան Գ-ն։ Այն նկատառումով, որ էլ եմ ասում, հանկարծ չստացի, որ մենք մեր ձեռքով էթնիկ զտում ենք անում, դրա պատասխանատվությունից և մեղավորությունից ամբողջությամբ մաքրելով Ադրբեջանի։ Իհարկե, շատ կարևոր է Լեռնային Ղարաբաղի գործընկերների տպավորությունները լսել և Վլախում տեղի ունեցած հանդիպման վերաբերյալ և նաև հետևել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստին, համեն դեպս պիտի արձանագրել, որ այս անգամ միջազգային հանրության գնահատականների հետ կապված կարծես թե ամեն ինչ շատ հստակ է, չնայած դե մյուս կողմից էլ դա փոքր մխիթարանք է, բայց էլի եմ ասում, սիրելի հայրենակիցներ, ես հասկանում, նախ պետք է այսքան ժամանակ մենք պետք է սովորենք, որ ֆեյքերի ազդեցությունը պետք է ինքներս կարողանանք որոշակի սահմանափակել, սա առաջին, այսինքն տուրք չտալ ակնհայտ կեղծ տեղեկություններին, որոնց նպատակը էլի մի բանը, Հայաստանում ստեղծել քաոս, այնպես անել, որ Հայաստանի Հանրապետությունը եզրակայություն անեն, որ մենք չենք կարում պետություն ունենանք, եկեք մեզ տիրություն արեք, մի հատ ուրիշ պետություն, ձեր դրածոների, ձեր էմիսարների միջոցով, մենք սա չպետք է թույլ տանք ու թույլ չենք տալ։ Սա առաջինը։ Երկրորդը, լինենք զգուշ, որպեսի մեր սիրելի հայրենակիցների մասին մեր հոգատարությամբ թույլ չտանք, որ որևէ մեկը Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտումներ իրականացնի մեր ձեռքով։ Հետո ասեն, դե ինչ ա եղել, որ Հայաստանը, հայերը որոշել են, որ տենց պետք է անեն, դե մենք
zorrov չենք պահել որևէ մեկին։ Բայց իհարկե էլ եմ ասում, իրադրությունը օպերատիվ գնահատվում է եւ պլան Գ-ն ցանկացած պահի կարող է դառնալ պլան Ա։ Իսկ այս պահի պլան Ա-ն այն է, որ Լեռնային Ղարաբաղի հայերը պետք է իրենց տներում ապահով արժանապատիվ եւ անվտանգ ապրեն, իսկ նրանք ովքեր այն բնակավայրերի բնակիչներ ովքեր տեղահանվել են, պետք է րոպե առաջ վերադառնան իրենց բնակարաններ։ Հայաստանում Եվրամիության դիտորդական առաքելությունը ուժեղացրել է բարեկությունը հայ-ադրբեջանական սահմանային հատվածներում եւ արժակատման գծում, նաեւ Սոտ գյուղի մոտ տեղում ռազմական եւ անվտանգային ցանկացած զարգացումների մասին զեկուցելու համար։ Այդ մասին նշված է առաքելության X-ի պաշտոնական միկրոբլոգում։ Մենք վերահաստատում ենք մեր հավատարմությունը մանդատին եւ տարածաշրջանում իրավիճակի կայունացմանը նպաստելու, նշված է գրառման մեջ։ Բաքուն Երևանին է հանձնել խաղաղության համաձայնագրի նախագիծը, Sky News Արաբիայի եթերում ասել է Ադրբեջանի նախագահի հատուկ հանձնարարությունների գծով ներկայացուցիչը։ Նա հավելել է, որ Եվլախում բանակցությունները կարող են հանգեցնել Բաքվի եւ Երևանի միջև խաղաղության պայմանագրի կնքմանը։ Միջազգային հանրությունը շարունակում է անդրադառնալ Արցախում տեղի ունեցող աղետալի իրադարձություններին։ Գրեթե բոլոր երկրները եւ միջազգային կառույցները կոչ են անում դադարեցնել կրակը եւ խնդիրները լուծել խաղաղ բանակցությունների միջոցով։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Քննարկվել է Լեռնային Ղարաբաղում ստեղծված իրավիճակը։ Հեռախոսազրույցի ընթացքում Վլադիմիր Պուտինը գոհունակությամբ նշել է, որ հնարավոր է եղել հաղթահարել հակամարտության Սուրբ փուլը եւ ողջունել է ռուս խաղաղապահներին ակտիվ մասնակցությամբ ձեռք բերված պայմանավորվածությունը ռազմական գործողությունների ամբողջական դադարեցման եւ սեպտեմբերի 21-ին Բաքվի եւ Ստեփանակերտի ներկայացուցիչների միջև բանակցություններ վարելու վերաբերյալ։ Ռուսաստանի Նախագահը նաև ասել է, որ չնայած դժվարին պայմաններին խաղաղապահները շարունակում են հստակորեն կատարել իրենց հանձնարարված խնդիրները եւ բազմակողմանի օգնություն ցուցաբերել խաղաղ բնակչությանը, այդ թվում ռազմական բժիշկների կողմից։ Կրեմլը դեռևս որևէ պատճառ չի տեսնում խոսելու Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտումների մասին, ասել է Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Մոսկվան ակնկալում է, որ Ադրբեջանը կկատարի իր խոստումը չխոցել քաղաքացիական օբյեկտները, նշել է Պեսկովը։ Մենք Բաքվից հայտարարություններ ենք լսում, որ իրենց թիրախում միայն ռազմական օբյեկտներն են, իսկ քաղաքացիական թիրախներն իրենց ուշադրության կենտրոնում չեն։ Մենք ցանկանում ենք հուսալ, որ դա ճիշտ է, ասել է Կրեմլի խոսնակը։ Մենք համոզված ենք, որ պետք է ապահովեն Ղարաբաղի հայ բնակչության բոլոր իրավունքներն ու անվտանգությունը, ընդգծել է նա։ Պետդումայի նախագահ Վաչեսլավ Վոլոդինը Տելեգրամի իր ալեքում ասել է, որ իրավական տեսանկյունից Բաքուն գործում է իր տարածքում, եւ Լեռնային Ղարաբաղում տիրող իրավիճակն Ադրբեջանի ներքին խնդիրն է։ Միևնույն ժամանակ կարևոր է, որ այնտեղ ապրող խաղաղ բնակչության իրավունքներն ու անվտանգությունն ապահովվեն։ Ռուս խաղաղապահներն անում են անհրաժեշտ ամեն ինչ Լեռնային Ղարաբաղի բնակչությանը բժշկական եւ հումանիտար օգնություն ցուցաբերելու համար, ասել է Վոլոդինը։ Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը հեռախոսազրույց է ունեցել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ։ Նա կոչ արել Ալիևին ապահովել հրադադարի ռեժիմը եւ Ադրբեջանի կողմից անվտանգ արժանապատիվ վերաբերմունք Ղարաբաղի հայերի նկատմամբ։ Նրանց իրավունքներն ու անվտանգությունը պետք է արժանապատվորեն երաշխավորվեն, անհրաժեշտ է ապահովել նաեւ հրատապ մարդասիրական օգնության հասանելիությունը, X-ի իր միկրոբլոգում գրել է Միշելը։ Վաշինգտոնը խորապես մտահոգված է Բաքվի ձեռնարկած ռազմական գործողություններով եւ կոչ արել Ադրբեջանին անհապաղ դադարեցնել դրանք։ Լրագրողների հետ հանդիպմանն ասել է ամենազգային անվտանգության խորհրդի ռազմավարական հաղորդակցության համակարգող Ջոն Քիրբին։ Նա ընդգծել է, մենք բազմիցս շեշտել ենք, որ ուժի գիրառումը բացարձակապես անընդունելի է եւ հակասում է տարածաշրջանում խաղաղության համար պայմանների ստեղծման ջանքերին։ Քիրբին հայտնել է նաեւ, որ ԱՄՆ-ն սերտ կապի մեջ է իր դաշնակիցների եւ գործընկերների հետ այս հարցի առնչությամբ ու ուշադրության հետևում է զարգացումներին։ Իտալիայի արտգործնախարար փոխվարչապետ Անտոնիո Տայանին Հայաստանին եւ Ադրբեջանին առաջարկել է Հռոմի միջնորդությունը Լեռնային Ղարաբաղի շուրջ իրավիճակի կարգավորման համար։ Նա մասնավորապես երկու երկրների արտաքին գերատեսչությունների ղեկավարներին առաջարկել է հանդիպում անցկացնել իտալական մայրաքաղաքում։ Իտալիայի արտգործնախարարի պնդմամբ երկու նախարարները հետաքրքրվածություն եւ պատրաստակամություն են հայտնել հանդիպելու Հռոմում։ Մենք փաստաթուղթ կուղարկենք Հայաստանի եւ Ադրբեջանի կառավարություններին, որտեղ ներկայացված կլինի Իտալիայի առաջարկը, ասել է նա։
Germaniai Horertarani Artakin Kavakakanutian Azdajovina Haga Mihail Rota Kocharel, Germaniai Shanutunerin Azdakuhar Keladrbejani Rekavarutiana, Lernai Garabahum Razmakangorzohutune, Dataret Neluana Jestutian Masin. Meng Petke Hastakuhar Tsrengbak Finvorchenkuntunum, Aistarna Sirt Agresian, Pandele Rotem. Inknin Haskanali Evorda Kanera Ritante Sakan Haraberutuneri Verana Yumiete Yerkira, Forieta Refturesanum Razmakan Ujiedimum, Nanaev Havelele vor Anhenar Kalinisovurakanipes, Business. Sov zbagvel yete sksvi nor paterazm, vora kvtangi khagagutyuna kayunutyuna yev anvtangutyuna voghch taratsashrjanum. Եվրամիությունն նիգիտություն է ընդունել Լեռնային Ղարաբաղում ռազմական գործողությունների դադարեցման մասին հաղորդագրությունները եւ ուշադիր հետեւում է իրավիճակի զարգացմանը։ Այս մասին Բրյուսելում կայացած մամուլի ասուլիսում հայտարարել է Եվրամիության արտաքին ծառայության ներկայացուցիչ Պիտեր Ստանոն։ Մենք ակնկալում ենք, որ Ադրբեջանը կդադարեցնի ռազմական գործողությունները, հրատապ է վերադառնալ առարկայական ազնիվ ու անկեղծ երկխոսության Բաքվի եւ Ղարաբաղի հայության միջև, ասել է նա։ Ըստ Ստանոյի կարևոր է, որ Բաքուն մարտերը չօգտագործի որպես պատրվակ Լեռնային Ղարաբաղից հայերի հարկադիր դուրսբերման համար։ Եվրամիությունն ուշադիր հետևում է իրավիճակին եւ անդամ երկրները իրավիճակի զարգացման համատեքստում կորոշեն հաջորդ քայլերը, հավելել է նա։ Մակը հուսով է, որ Լեռնային Ղարաբաղում ռազմական գործողությունների դադարեցումը կայուն կլինի եւ կհանգեցնի տևական խաղաղ կարգավորման։ Այս մասին հաղորդել է կազմակերպության գլխավոր քարտուղարի պաշտոնական ներկայացուցիչ Ստեֆան Դյուժարիկը։ Մենք լիահույս ենք, որ կրակի դադարեցումն ուժի մեջ կմնա եւ կբերի խնդրի կարգավորման առավել երկարաժամկետ որոշման, ասել է նա։ Եվրախորհրդարանի արտաքին գործերի հանձնաժողովի նիստում քննարկվել են Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցող իրադարձությունները, մասնակիցները դատապարտել են Ադրբեջանի գործողությունները, կոչարել Բաքվին ապահովել հայերի իրավունքներն ու անվտանգությունը։ Սեպտեմբերի 20-ին Ստրասբուրգում կայացած Եվրախորհրդարանի արտաքին գործերի հանձնաժողովի կողմից կազմակերպած քննարկման մասնակիցները դատապարտել են Ադրբեջանի հարձակումը Լեռնային Ղարաբաղի վրա։ Նիստը նախագահ Դեյվիդ Մքալիստերը բացման խոսքում նշել է, որ Լեռնային Ղարաբաղում ծավալված անհանգստացող զարգացումները հիմք են հանդիսացել ԵԽ օրակարգում այս թեմայով քննարկումներ անցկացնելու համար, ապա հայտարարել, որ Եվրախորհրդարանը կոչ է անում դադարեցնել պատերազմական գործողություններն ու անցնել Բաքվի և Ստեփանակերտի միջև ուղիղ բանակցությունների, որը կայունության և խաղաղության հասնելու միակ ճանապարհն է։ Եվրախորհրդարանը միշտ պատրաստ է աջակցել այդ գործընթացին։ Նա նկատել է, որ տեղի ունեցած իրադարձություններն ըստ էության հիասթափեցնող են, որովհետև կարող են խաթարել Հայաստանի և Ադրբեջանի միջև ընթացող խաղաղ բանակցությունները, նաև ԵՄ-ի և ՄԱԿ-ի ջանքերը, որոնք ուղղված են լարվածության թոթափմանը։ Հատկանշական է, որ Ադրբեջանը ռազմական գործողությունները սկսեց հումանիտար բեռով ավտոմեքենաների մուտք գործելուց 1 օր անց։ Մենք խորապես մտահոգված ենք Լեռնային Ղարաբաղի քաղաքացիական բնակչության դեմ իրականացված ռազմական գործողությունների հետևանքներով։ Ուստի պահանջում ենք Ադրբեջանից անմիջապես դադարեցնել հետագա էսկալացիային ուղղված քայլերը։ Հարավային Կովկասի հետ հարաբերությունների հարցերով պատվիրակության ղեկավար Մարինա Կալյուրատն էլ հայտարարել է, որ Եվրախորհրդարանի հայտարարությունները շատ տեղին են և պարունակում են իրավիճակի կոնկրետ գնահատական, սակայն բավարար չեն։ Դատապարտելու Ադրբեջանի կողմից որևէ արդարացում չունեցող և նախապես ծրագրված հարձակումը Լեռնային Ղարաբաղի վրա։ Նա ընդգծել է, ժամանակն է գիտակցելու Ալիևի ռեժիմի գործունեության հետևանքներն ու վերանայելու իրենց հարաբերություններն Ադրբեջանի հետ։ Հարցն այն է, մենք իզորու ենք սահմանել պատժամիջոցներ նրանց նկատմամբ, ովքեր պատասխանատու են ռազմական օպերացիայի և մարդկանց տառապանք պատճառելու համար։ Վաղուց ժամանակն է նաև վերանայել մեր հարաբերություններն Ադրբեջանի հետ։ Ճիշտ չէ նրան անվանել վստահելի կամ ռազմավարական գործընկեր։ Մենք ավելի մեծ ուշադրություն պետք է դարձնենք Լեռնային Ղարաբաղում առկա հումանիտար աղետին։ Միջազգային կառույցներն ու կազմակերպությունները պետք է անարգել մուտք գործեն Լեռնային Ղարաբաղ։ Այսօր Հայաստանն ավելի քան երբևէ մեր աջակցության կարիքն ունի։ Այնտեղ պետք է վստահ լինեն, որ մենք կանգնած ենք իրենց կողքին, և դրա ամենավառ ապացույցը կլինի Ադրբեջանի դեմ կոնկրետ քայլեր ձեռնարկել։ Ադրբեջանը 2020 թվականին և այս տարվա սեպտեմբերի 19-ին կոպտորեն խախտել է ազգերի ինքնորոշման և ուժի կիրառումը բացառող իրավունքները։ Այս մասին էլ հայտարարել է ԵԽ պատգամավոր Անդրեյ Կովաչևը։ Մենք բազմաթիվ անգամ հանդես ենք եկել Լեռնային Ղարաբաղի բնակչության և Ադրբեջանի միջև երկխոսության օգտին, Ղարաբաղցիներին անվտանգության միջազգային երաշխիքներ տրամադրելու պայմանով,
որպեսզի նրանք նորմալ կյանքով ապրեն իրենց բնակավայրերում։ Սա բանակցային գործընթացի ամենահիմնարար կետն է, և ոչ թե Հայաստանի տարածքով դեպի Նախիջևան միջանցք տրամադրելը կամ սահմանագծման ու սահմանազատման գործընթաց սկսելը։ Ինչպես պետք է Լեռնային Ղարաբաղի բնակչությունն ապրի անվստահության և ռազմական գործողությունների ու այլ սպառնալիքների պայմաններում։ Մենք կոչ ենք անում Ադրբեջանին նախ և առաջ ապահովել հումանիտար բեռների անխոչնդոտ մատակարարումը Լեռնային Ղարաբաղ։ Ռազմական գործողությունները պետք է անհապաղ դադարեցվեն։ Իսկ ԵԽ-ի պատգամավոր Մայքլ Գալերը շեշտել է, որ Եվրախորհրդարանը պետք է քայլեր ձեռնարկի երաշխավորելու, որ մարդիկ, որոնք ցանկանում են ապրել Լեռնային Ղարաբաղում, ոչ մի դեպքում ճշմարիտ միջոցով չարտաքսվեն այնտեղից։ Սեպտեմբերի 20-ին Նյու Յորքում ՄԱԿ-ի 78-րդ նստաշրջանի շրջանակներում Հայաստանի Հանրապետության ագնախարար Արարատ Միրզոյանը մասնակցել է ժողովրդավարության արդյունքները համաժողովին, հանդես եկել ելույթով միջազգային հանրությանը ներկայացնելով սեպտեմբերի 10-ին առավոտյան Լեռնային Ղարաբաղի ժողովրդի դեմ Ադրբեջանի կողմից անձազերծված հերթական լայնածավալ ագրեսիայի հետևանքով ստեղծված իրավիճակը։ Միջազգային հանրությունը պետք է հրատապ և արդյունավետ միջոցներ ձեռնարկի կանխելու վերահաս ոչրագործությունը։ Այս մասին Նյու Յորքում ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 78-րդ նստաշրջանի շրջանակում ժողովրդավարության արդյունքները համաժողովում իր ելույթում հայտարարել է Հայաստանի Հանրապետության արտգործնախարար Արարատ Միրզոյանը, նշելով, չնայած ժողովրդավարության ոլորտում Հայաստանում առկա մի շարք ձեռքբերումներին, ներկայիս տարածաշրջանային զարգացումներին բերումով ստիպված է անդրադառնալ հայկական ժողովրդավարության առջև ծառացած մարտահրավերներին և սպառնալիքներին։ Սա երկրորդ անգամն է, որ ես ելույթ եմ ունենում այս կարևոր միջոցառմանը, և երկրորդ անգամը, որ ես ստիպված եմ խոսել մեր տարածաշրջանում տիրող իրավիճակի և Ադրբեջանի հերթական ագրեսիայի մասին։ Անցյալ տարի մինչև մենք քննարկում էինք մեր ժողովրդավարական ուղու առջև առկա մարտահրավերներն ու սպառնալիքները, Հայաստանի ինքնիշխան տարածքն ագրեսիա էր ենթարկվել Ադրբեջանի կողմից։ Ցավոք, Ադրբեջանի ագրեսիվ վարքագիծը շարունակվեց նաև այս տարի, և այս անգամ այն ուղղված Լեռնային Ղարաբաղի ժողովրդի դեմ 120,000 մարդիկ, ներառյալ կանայք, երեխաներ և տարեցներ, ներկապահին առերեսվում են իրենց կյանքի համար գոյութենական սպառնալիքին, քանի որ Ադրբեջանը փորձում է էթնիկ զտման ենթարկել և Լեռնային Ղարաբաղի ժողովրդին զրկել իրենց հայրենիքում անվտանգ, ազատ և արժանապատիվ ապրելու իրավունքից։ Միրզոյանն ընդգծել է, որ պետք է հստակ քայլեր արվեն կանխելու Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղի հայերի դեմ ցեղասպանությունը և հարավային Կովկասում խթանել արդար և տևական խաղաղություն։ Եթե մենք իրավից ցանկանում ենք ապահովել ժողովրդավարության արդյունավետությունն ընդդեմ ավտորիտար պարտադրանքի, ժողովրդավարական աշխարհն իր ձեռքբերումները գովաբանելով հանդերձ պետք է լուրջ քայլեր ձեռնարկի ընդդեմ առկա սպառնալիքների և մարտահրավերների, ներառյալ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի մարդու իրավունքների և անվտանգության հարցերի ժամանակին հասցեագրումը, նպատակ ունենալով կանխել հանցագործություններից ամենածանրը, ցեղասպանությունը և հարավային Կովկասում խթանել արդար և տևական խաղաղություն։ Մինչև համաժողովի մեկնարկ արտգործնախարարը զրույց է ունեցել ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենի հետ, շեշտելով Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղի ժողովրդի դեմ ագրեսիան և զանգվածային ոչրագործությունը դադարեցնելու համար միջազգային միջամտության անհրաժեշտությունը։ Ադրբեջանը շարունակում է իր որդեգրած ագրեսիվ և Լեռնային Ղարաբաղի էթնիկ զտման ուղված քաղաքականությունը։ Շատ կարևոր է միջազգային հանրության կողմից Լեռնային Ղարաբաղում զանգվածային ոչրագործության կանխումը և Լեռնային Ղարաբաղի ժողովրդի անվտանգության և իրավունքների հասցեագրման հրամայականը։ Արարատ Միրզոյանը հանդիպում է ունեցել Շվեյցարիայի արտաքին հարաբերությունների դաշնային դեպարտամենտի, Հունաստանի, Լիտվայի, Սաուդյան Արաբիայի թագավորության, Ալբանիայի արտգործնախարարների հետ, քննարկել սեպտեմբերի 19-ի առավոտյան Լեռնային Ղարաբաղի ժողովրդի դեմ Ադրբեջանի կողմից սանձազերծված հերթական լայնածավալ ագրեսիայի հետևանքով ստեղծված իրավիճակը։ Միրզոյանն ընդգծել է, որ ստեղծված իրավիճակում միջազգային գործընկերների կողմից ցանկացած երկակի արձագանք Ադրբեջանի կողմից մեկնաբանվել է և կմեկնաբանվի որպես իր գործողություններում ամենաթողություն, և նշել է տարածաշրջանում կայունությամբ հետաքրքրված դերակատարների կողմից համարժեք արձագանքի ու հստակ քայլերի անհրաժեշտությունը։ Ռիտա Մնացականյան, Free News, Ազատ լուրեր։ Սեպտեմբերի 20-ին Հանրապետության հրապարակում հավաքի ընթացքում զանգվածային անկարգություններ կազմակերպելու և դրանց մասնակցելու, զանգվածային անկարգություններ կատարելու հրապարակային կոչեր հնչեցնելու համար 28 մասնակից է ձերբակալվել, որոնցից 2-ը անչափահասներ, 1-ը այլ երկրի քաղաքացի, 9-ը Արցախի, մյուսները Հայաստանի բնակիչներ։ Ձերբակալվածներից 6-ը նախկինում եղել են դատապարտված։ Մանրամասները տեսանյութում։
2023 թվականի սեպտեմբերի 20-ին Հանրապետության հրապարակում կառավարության շենքի դիմաց անցկացվող զանգվածային հավաքի ընթացքում զանգվածային անկարգություններ կազմակերպելու և դրան մասնակցելու զանգվածային անկարգություններ կատարելու հրապարակային կոչեր հնչեցնելու դեպքերի արդիվ քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության ծանր հանցագործությունների քննության բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Քնչական վարութային մեծածավալ գործողություններ, ինչպես նաև ազգային անվտանգության ծառայության և ոստիկանության համագործակցությամբ համակարգված օպերատիվ հետախուզական միջոցառումներ են իրականացվում պարզելու նշված զանգվածային անկարգությունների բոլոր հանգամանքները։ Նախնական տվյալներով սեպտեմբերի 20-ին երեկոյան Հանրապետության հրապարակում անցկացված զանգվածային հավաքի ընթացքում հավաքի առանձին մասնակիցների կողմից հրապարակային կոչեր են հնչեցվել անկարգություններ իրականացնելու վերաբերյալ։ Դրանից հետո ժամը 21:30-ի սահմաններում հավաքի մասնակիցները, այդ թվում հիմնականում Արցախի տարբեր բնակավայրերի նախկին բնակիչներից կազմված խմբերով, կազմակերպված կերպով կուտակվել են Հայաստանի Հանրապետության կառավարության շենքի մուտքի մոտ։ Չենթարկվելով հասարակական կարգը պահպանելու վերաբերյալ ոստիկանության կողմից ներկայացված օրինական պահանջին, նրանք կազմակերպված կերպով սկսել են հասարակական անվտանգությանը սպառնացող զանգվածային անկարգություններ։ Մասնավորապես խմբով հարձակում են գործել կառավարության շենքի պահպանությունն իրականացնող ոստիկանության շարքերի վրա։ Զուգահեռ ծառայություն իրականացնող ոստիկանության աշխատակիցներին սկսել են հարվածներ հասցնել ոտքերով և ձեռքերով։ Նրանց և կառավարության շենքի ուղղությամբ նետել կազմակերպված ձևով պայուսակներով նախապես հավաքի վայր բերված և անկարգությունների մասնակիցներին բաժանված մեծաքանակ քարեր, ինչպես նաև տարբեր չափերի երկաթի կտորներ, այդ թվում նաև հրապարակի ծառերի բները հանգուցող երկաթի կոնստրուկցիաները։ Զանգվածային անկարգությունների ընթացքում վնասվածքներ են ստացել 3 ոստիկան և 6 քաղաքացի, որոնք բուժօգնության են դիմել մայրաքաղաքի բժշկական կենտրոններ։ Վնասվել են կառավարության շենքի դռների և պատուհանների ապակիները։ Զանգվածային անկարգություններին մասնակցության կասկածանքով ձերբակալվել է 28 մասնակից, որոնցից 2-ը անչափահաս, 1-ը այլ երկրի քաղաքացի, 9-ը Արցախի, մյուսները Հայաստանի բնակիչներ։ Եվս 1 մասնակից բազմաթիվ գործողությունների համար նախկինում դատապարտված Հանրապետության հրապարակից ձերբակալվել է դանակներ կրելու կասկածանքով։ Դեպքի վայրի զնության արդյունքում արգրավել են մեծաքանակ քարեր, շշեր, երկաթի կտորներ, ապակու կտորներ, այլ իրեր։ Ստացվել և ուսումնասիրվել են տասնյակից ավելի տեսանյութեր։ Դրանց արդյունքում արձանագրվել և անհատականացվել են ինչպես զանգվածային անկարգություններին մասնակցող կոնկրետ անձանց կողմից բռնությունների կատարման գործողությունները, այնպես էլ հրապարակում կազմակերպված հավաքի ընթացքում, ոստիկանական պատնեշի ուղղությամբ հարձակումից առաջ և դրա ընթացքում հավաքի կոնկրետ մասնակիցների կողմից բռնություններ, զանգվածային անկարգություններ իրականացնելուն ուղղված կոչեր հնչեցնելը։ Հետաքննության մարմիններին տրվել են վերջիններիս ինքնությունը պարզելու, հայտնաբերելու, ձերբակալելու և վարույթն իրականացնող մարմին ներկայացնելու հանձնարարություն։ Միջոցներ են ձեռնարկվում նաև զանգվածային անկարգությունների կազմակերպիչների, մյուս մասնակիցների ինքնությունը պարզելու, ձերբակալելու ուղղությամբ։ Քրեական վարույթի նախաքննությունը շարունակվում է։ Եվ կարճատև գովազդային դադարից հետո կշարունակենք թողարկումը։
Շարունակում ենք թողարկումը Իրանի Իսլամական Հանրապետության նախաձեռնությամբ առաջին անգամ կապանում տեղի ունեցավ հայ-իրանական միջազգային գիտաժողով։ Ավելի քան 8 ժամ տևած պաշտոնական հանդիպումը նվիրված էր Սյունիքի պատմական ռազմական նշանակությանը, տնտեսական գործակցությանը և ներդրումային հեռանկարին։ Զեկուցումներով հանդես են եկել կապանի համայնքապետը, կապանում Իրանի Իսլամական Հանրապետության գլխավոր հյուպատոսը, մոտ 2 տասնյակից ավելի իրանցի և հայ պրոֆեսորներ, դասախոսներ և պատմաբաններ։ Իրանական կողմի նախաձեռնությամբ առաջին անգամ կապանում տեղի ունեցավ հայ-իրանական միջազգային գիտաժողով համայնքապետարանի հետ համագործակցության շրջանակում։ Թեման Սյունիքն է, իր պատմական, ռազմական նշանակության, տնտեսական համագործակցության և ներդրումային հեռանկարի համատեքստում։ 8 ժամից ավելի տևած պաշտոնական հանդիպման մեկնարկը տալիս է կապանի համայնքապետը։ Գիտաժողովը աննախադեպ է ոչ միայն գիտական, այլև պետական, քաղաքական ու երկու ժողովուրդների բարեկամության ամրապնդման առումներով, ընդգծեց Գևորգ Փարսյանը։ Հարգելի ներկաներ, մեկ շաբաթից վերանում է Արցախյան մեր հյուրապատերազմի 3-րդ տարին, մեզ համար հայրենական այս պատերազմում հազարավոր հայրենիներ նահատակվեցին հանուն հայոց արժանապատվության, այդ թվում 228-ը Սյունիք մարզից, որից 50-ը Կապան համայնքից։ Արցախյան պատերազմից հետո Հայաստանի Հանրապետությունը և մասնավորապես Սյունիքի մարզը հայտնվել են ռազմաքաղաքական նոր իրավիճակում։ Մենք կանգնած ենք մի շարք նոր մարտահրավերների և անպատասխան հարցերի դեմ հանդիման։ Այո, Սյունիքի հանդեպ Ադրբեջան տարածքային նկարտումները մերժելի են եղել ի սկզբանե։ Երբևէ գոյություն չունեցող Զանգեզուրի միջանցքը բացումը մեր երկրի ինքնիշխանության հաշվին մերժելի է։ Սյունիքում ժողովրդագրական փոփոխություններ կատարելու ադրբեջանական ցնորամի ծրագրերը մերժելի են։ Եվ հաճելի է նկատել, որ այդ հարցերում հայ ժողովրդի հետ համամիտը մեր հզոր բարեկամը Իրանի Իսլամական Հանրապետությունը։ Կլոր սեղանի շուրջ են կապանում Իրանի Իսլամական Հանրապետության գլխավոր հյուպատոսն ու խորհրդարանի պատգամավորները, մոտ 2 տասնյակից ավելի իրանցի ու հայ պրոֆեսորներ, դասախոսներ, ամբիոնների վարիչներ ու պատմաբաններ։ Նրանց բոլորի գիտական զեկուցումները հագեցած են երկու երկրների դարավոր բարեկամությանը, տնտեսական ու մշակութային կապերին վերաբերող պատմական փաստերով։ Եթե այնպիսի քաղաքականություն վարվի, որը կխախտի Իրան-Հայաստան սահմանը, ապա մենք ընդդիմանալու ենք, նշեց գլխավոր հյուպատոսը։ Իրանի Իսլամական Հանրապետությունը ձգտում է հովանավորել տնտեսական ինտեգրումները։ Մենք տեսնում ենք, որոշ ուժեր տարածաշրջանային գերտերություններ փորձում են լարվածություն հրահրել։ Նրանք սառը պատերազմի իրենց տեսլականով ձգտում են աշխարհը բևեռների բաժանել, ինչը հետադիմական մոտեցում է և վնասում է ժողովուրդների ապահով կյանքին։ Միջանցքների պատերազմ Հայաստանում և Արցախում ստեղծված իրավիճակին մասնավորապես այս գնահատականը տրվեց գիտաժողովում, իսկ լրագրողների հարցերին Իրանի գլխավոր հյուպատոսը պատասխանեց մեջբերելով պաշտոնական Իրանի դիրքորոշումը։ Նմանօրինակ անկայուն վիճակները տարածաշրջանի խաղաղության համար վնասակար են։ Մենք հավատացած ենք, որ տարածաշրջանի երկրների քարտեզները որևէ փոփոխության չպիտի ենթարկվեն։ Այս միջազգային գիտաժողովը կապանի համայնքապետի ու իրանական կողմի երկուստեք մտահոգության արդյունքում իրականացավ։ Հաշվի է առնվել Սյունիքի կարևոր նշանակությունը թե Հայաստանի և թե Իրանի համար։ Գիտեք, որ մարզով է Իրանի համար ճանապարհ բացվում դեպի Սև ծով։ Բազմաթիվ բեռնատարներ են օրական անցնում այստեղով։ Իրանի նախագահն ու Հայաստանի վարչապետը համագործակցության պայմանագիր են կնքել։ Այս պահին 700 միլիոն դոլարի ապրանքաշրջանառություն է իրականացվում և ձգտում ենք հասցնել մինչև 3 միլիարդի։ Եթե տարածաշրջանը անվտանգ չհամարվի, այս ամենը հնարավոր չի լինի իրականացնել։ Եվրասիայի հարցերով իրանցի ավագ փորձագետի խոսքով Իրանը մտահոգ է ստեղծված իրավիճակով։ Միջազգային իրավունքի տեսակետից ժողովրդին շրջափակելը ընդունելի չէ, որևէ տարածաշրջանի բնակչությանը սովամահության ենթարկելը հավասար է ցեղասպանության։ Իսրայելի սիոնիստական համագործակցությունը Ադրբեջանի հետ զենքով աչակցությունը ՆԱՏՕ-ի թուրանական միջանցքի ծրագրի շարունակությունն է։ Ելույթով հանդես եկավ նաև Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի Պատմության ինստիտուտի պրոֆեսոր Գևորգ Ստեփանյանը, ով առանձնահատուկ ընդգծեց գիտաժողովի կարևորությունը։ Երիտուրքերի Իտիհադ Վետերանի Կուսակցության 1908 թվականի հունիսին իշխանության գալուց հետո 1911 թվականի սեպտեմբեր 29-ից հոկտեմբերի 9-ը Սալոնիկում կայացած Կուսակցության 4-րդ համաժողովում Լիովին հրաժարվեցին համաուսմանական և համաիսլամական քաղաքականությունից և իրենց գաղափարական զինանոցի համար
որ թե գրեցին պանթուրքիզմի դոկտրինան որպես պաշտոնական գաղափարախոսություն, այն բարձրացնելով պետական քաղաքականության մակարդակի։ Մի խոսքով Գիտաժողովի առանցքում Սյունիքն էր իր աշխարհագրական կարևոր դիրքով ու պատմական անցյալին հղումներով ու փաստարկներով։ Եվ թողարկումից անմիջապես հետո ազատ զրույցի տաղավարում Արթուր Կիրակոսյանը կզրուցի Գերագույն խորհրդի նախկին պատգամավոր Ազատ Արշակյանի հետ։ Այսքանն էինք առանձնացրել գլխավոր ժամի համար, վերջում կարող եք ծանոթանալ նաև եղանակի տեսությանը։ Ցտեսություն։